Հայաստանի ներկայացուցիչները սկսել են հաղթաշավը Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում մեկտարկած հունարոմյական ոչի ըմշամարտի Եվրոպայի առաջնությունում։ Մանվել Խաչատրյանը 55 կիլոգրամ քաշային կարգում դարձել է բրոնզե մեդալակիր։ Հայ ըմբիշը մեդալային գոտեմարտում 8-0 հաշվով վաղաժամ հաղթանակի է հասել բուլղարացի Ստեֆան Գրիգորովի նկատմամբ։ Մալխա Սամոյանն էլ 77 կիլոգրամ քաշային կարգում երրորդ տարին անընդմեջ դարձել է Եվրոպայի չեմպիոն։ 25-ամյա ամբիշը եզրափակիչում 7-0 հաշվով ջախջախել է թուրք Յունուս Բասարին։ Եվրոպայի եռակի չեմպիոնը եզրափակիչի ճանապարհին 3 հաղթանակ էր տարել։ Օլիմպիական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանն էլ 97 կիլոգրամ քաշային կարգում 3 վստահ հաղթանակ է տարել և փետրվարի 14-ի երեկոյան կպայքարի Եվրոպայի առաջնություններում իր 7-րդ ոսկե մեդալի համար։ Ալեքսանյանը 1-8 եզրափակիչում 9-1 հաշվով վաղաժամ հաղթել է թուրք ըմբիշ Բեյթուլա Կայիզդագին, քառորդ եզրափակիչում 8-3 հաշվով առավելության է հասել Նիդերլանդների ներկայացուցիչ Տիրոնե Ստերկենբուրգի նկատմամբ, իսկ իսա եզրափակիչում գյումրեցի ըմբիշը 5-1 հաշվով ուժեղ է գտնվել UWW-ի դրոշի ներքո հանդես եկող Բելարոս Աբուբակար Խասլախանովից։ Աշխարհի քառակի չեմպիոնը եզրափակիչում կմրցի UWW-ի դրոշի ներքո հանդես եկող ռուսաստանցի Մագոմեդ Մուրտազալիևի հետ։ 19-ամյա Ալեքսանդրա Գրիգորյանը ոսկե մեդալ է նվաճել Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում մեկնարկած ծարամարտի մեծահասակների Եվրոպայի առաջնությունում։ Գրիգորյանը 55 կիլոգրամ քաշային կարգի կանաց պայքարում երկամարտի 196 կիլոգրամ արդյունքով դարձել է Եվրոպայի չեմպիոն։ Երիտասարդների աշխարհի չեմպիոնը պոկում վարժությունում 81 կիլոգրամ արդյունքով 7-րդն է եղել, սակայն հրում վարժությունում 115 կիլոգրամ արդյունքով փոքր ոսկե մեդալ է նվաճել։ Հայաստանի ներկայացուցիչներից հաջորդը մրցարթակ դուրս կգա Եվրոպայի գործող չեմպիոն և աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Գոր Սահակյանը, որը 67 կիլոգրամ քաշային տղամարդկանց պայքարում ելույթ կունենա փետրվարի 14-ին։ Վազորդ Երվանդ Մկրտչյանն արծաթե մեդալ է նվաճել Սերբիայում անցկացված Բելգրադ Ինդոր Մեթինգ մրցաշարում։ Գյումրեցի վազորդը 1500 մետր տարածություն անցել է 3 րոպե 38 վայրկյանում, սահմանելով Հայաստանի ռեկորդ։ Մկրտչյանը զիջել է միայն հարավաֆրիկացի մրցակցին։ Հայ ատլետի գրանցած ցուցանիշը մոտ է եղել օլիմպիական նորմային, որը 3 րոպե 33 վայրկյան է։ Օրեր առաջ Մկրտչյանը ոսկե մեդալ էր նվաճել Ստամբուլում կայացած Բալկանյան երկրների ձմեռային առաջնությունում։ Սպորտային մարմնամարզության Հայաստանի հավաքականը փետրվարի 15-ից 18-ը Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում կմասնակցի աշխարհի գավաթի խաղարկության առաջին փուլին։ Այս մրցաշարը վարկանիշային է այս տարի կայանալիք Փարիզի 33-րդ ամառային օլիմպիական խաղերի համար։ Կահիրեի մրցաշարին կմասնակցեն 71 երկրների ուժեղագույն մարմնամարզիկները։ Հայաստանի հավաքականի կազմում մրցավայր են մեկնել Արթուր Դավթյանը, Վահագն Դավթյանը, Արտուր Ավետիսյանը, Հարություն Մերդինյանը և Գագիկ Խաչիկյանը։ Նարեկ Արոշանյան, Freenews, Ազատ լուրեր։